Պարոն Ծառուկյան, այստեղ եք։ Հացի չեմ լուր։ Հիմա հենց հանգստանալ։ Եթե չեք վերցնում։ տոնական այսօրով այստեղ եք գտնվում, ինչպիսի զգացողություններ է պատմական այս վայրում։ Տոնական, հաղթական, նայելով իհարկե, միայն տոնական, բարձր տրամադրություն։ Օրեր առաջ հայտարարեցին երեկ հենց, որ իբրև թե ընտրակաշարքի բաժանելու կասկածանքով քննչական կոմիտեն մի քանի ԲՀԿ-ականներին է վերբակալել։ Ինչքանով է համապատասխանում իրականության այս։ Դա իհարկե իրականությանը չի համապատասխանում, այսի բան չի կարող լինել, դա բացառված է, շինչ ու գործ է, իմ թիմակիցները բոլորն էլ դա գիտեն։ Սարկած գործ է, այդքան բան։ Պարոն Ծառուկյան, չեն նաև խուսափում մականունով դիմելու, առանց անուններ տալու մականուններով են խոսում։ Ինչպես եք արձագանքում առհասարակ այդ ոճին այդ տերմիններին։ Ես կարող եմ ասել, որ ցանկացած երևացող աշխույժ մարդ միշտ էլ մականուններ ունեն։ Այն մարդիկ, որ իրենց բան չեն, մականուն չունեն։ Ավելավա մականուն ասք, հաստե ծածկանուն ունած։ Ասեմ բոլորի համար, մեկ էլ մի բան ավելացնեմ, իմ մականունի հետ կապված, որ աշխույժ ուժեղ երիտասարդ եմ եղել, իմանալու համար ով է այս երիտասարդը, Դոդենց Գագոն, Դոդի Գագոն, որ իմ ցեղում մարդիկ Դոդի ամաններով են հաց կերել, որ իմանան ով է այս երիտասարդը, բայց իմ հիմնական, որ ինձ ասում են բոլորը 100%, դե թող ասեն, ասում են թագավոր, այդքի չեն ասում, այլ թե որ ասում են Դոդենց Գագոն, դա ինչ ասենք, թե իմ տոմը ես ասեմ ցեղի մեջ մեծ ամանները, որ կոչվել են Դոդի ամաներ, դրանով են ճաշել, ճանաչելու համար այս երիտասարդովա Դոդենց Գագոն է, Դոդի Գագոն, ինչ կա դրա մեջ, որ մարդիկ իրենք իմանալով ինչ-որ քայլ են կատարում։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմաթ մեդիա AM կայքում։